շուշի յոք, շուշա, քարվածալ յոք, չել մեզալ։ Մոշկաթից նոր կտրված ադրբեջանցի ճստլիկը մատ է թափ տալիս հայերի վրա։ Ակնա յոք, աղդամ։ Երևի հայրն է անգիր սովորեցրել բոլոր ադրբեջանցիների հոր Ալիևի հողորտանքները։ Սամասար յոք, կուբադլի։ Ադրբեջանում պատերազմից հետո ավելի է ահագնացել հակահայկական հիստերիան, հատկապես երեխաները դեռահասները չեն հանդուրժում, կարմիրը, կապույտը, ծիրանագույնը միասին։ Դպրոցական առաջին դասին հայը թշնամի է սովորեցնող Ադրբեջանը ոսլայած շապիկներով փոքրերին շարքով կանգնեցրել է ռազմական ավարի պուրակ, էքսկուրսիա տանելու համար։ Հայաստանի իշխանությունը խաղաղասիրական հեղափոխական պլաններ է գծում Ադրբեջանի հետ։ Իսկ Բաքվում հայ զինվորների խեղանդամ մանեկենների մոտ գող դեմքով նկարվում է Ադրբեջանի նոր սերունդը։ Իրանք էտ են։ Նրանցից ասեմ կետ է սպասելի։ Հենց մեր մեծությունը դրա մեջ է, որ առավելությունը, որպես այդ մարդկային հոգևոր բարոյական արժեք ամեն ինչից առավել է։ Թշնամուն ատելուց առաջ պետք է սեփական հայրենիքը սիրել։ Հայաստանում ազգային արժանապատվությունը ամեն կերպ պետք է արթնացնել, պնդում է ազգությամբ եզդի իրեն հայ համարող այս տղամարդը։ Գիտակցությունից մեծ բան է գալի, գիտելուկից երևի փոքրից այդ կրթությունը պետք է անպայման մանկապարտեզ, դպրոց, թեպս ինստիտուտները։ Հետ ենք գալու Շուշի, Հադրութ, Մատաղիս, նորից աղոթելու ենք Ղազանչեցոցում, Դադիվանքում։ Նոր գրախանութը նոթատետրերի, սթիքերների, գրիչների նոր հավաքածու է ստեղծել։ Որոշեցինք այս անգամ մենք ուղղորդենք թե երեխաներին, թե ջահելությանը, թե ինչն է կարևոր, ինչն է պետք, որ մեզ բոլորիս միացնի։ Գրախանութում ուզում են, որ ոչ թե ճապոնական ու կորեական ֆիլմերի հերոսների նկարներով նոթատետրեր պահեն երեխաները, այլ դպրոցական նստարանից իմանան, որ Շուշին հայկական է, Հադրութը հայկական է։ Իմ կարծիքով բավականին հետաքրքիր է, մանավանդ որ պատկերները շատ վառ եւ հուսալի են, այսինքն տխուր ու մռայլ չեն, այդ շատ կարևոր է դրական էներգիայի հաղորդում։ Ավելի լավ է այսպիսի բաներ առնեն, քան թե արտասահմանից ներկրված։ Բնական չի, որ սենց բան պետք է առնեն, որ չէ ճապոնական։ Նախ ծնունդով Արցախից ենք, քույրիկներ ենք։ Արցախցի այս կանանց շատ են ուրախացրել արցախյան շնչով նոթատետրերը։ Մեծ բաները փոքր բաներից են սկսվում, անգամ փոքր նոթատետրերով հնարավոր է հայրենասիրություն սովորեցնել։ Այդ ջրաներկը, այդ գույները, որ ոչ թե նեղվելու, լացացնելու նպատակով, այլ հպարտանալու, ով ենք, որտեղից ենք, չմոռանալու, պրոյեկտը հենց այդ նպատակն ունի։ Նոթատետրերը գրախանութում են հայտնվել պատերազմի առաջին տարելիցին, մինչև այսօր մոտ 1000 օրինակ են վաճառել։ Ստացած փողով բուժելու են պատերազմում վիրավորված տղաներին, նաև օգնելու են զոհվածների, հարազատներին։ Գանե Մովսիսյան, Միլենա Պողոսյան, Աշոտ Մնոյան, Հայլուր։